Իրենք այդպես էլ չհասկացան հայու ոգին, չհասկացան, որ Սփյուռքահայի ոգին ծնում է Սյունիքից, Դավուշից, Լոյից, Թերակունիքից, հենց էստեղ Երևանից։ Մենք Սփյուռքահայերս կանգնած ենք ձեր կողքին, մենք պատրաստ ենք մինչև վերջ, եթե մեկ լինի կյանքի քնով, պաշտպանել Հայաստանն ու Արցախը և ներքին թուրքից, և ազատին թուրքից։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի 44-օրյա պատերազմը վկա, մեր լուլասազի վարանքաթաղի Արագասարի հաղթանակը վկա, որտեղ զոհվեցին Քրիստափորն ու Գևորգը, Շուշին վկա, որտեղ զոհվեցին Հակոբը, Հարութը, Մովսեսը, Արցախյան առաջին պատերազմը վկա, որտեղ զոհվեցին Մհերը, որտեղ զոհվեց Վիքենը, Սփյուռքահայը մինչև մա ձեր կողքին է, մենք չենք հանգչելու, մենք պայքարելու ենք, մինչև փրկաթափենք մեր հայրենիքը։ Երեք, այսօր և վաղը պայքարը միևնույնն է, երբ չի մնում երկուճար, խնդերն են գտնում հնար։ Եվ այսօր եկեք ասկոգի խենթանանք պայքարի ներքին թուրքի դեմ, արտաքսենք Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ազգաթավ իշխանությունները, ազատագրենք մեր հայրենիքը ներքին թուրքից։ Մենք պատերազմ չենք ուզում, բայց մենք պատերազմից չենք վախենում, մենք հաղթելու ենք մեր գորովով, մեր կամքով, մենք խաղաղությունը բարդացրելու ենք, այլ ոչ մուրալու։ Ուրեմն եկեք սիրելի հայրենակիցներ, այսօր ոչ մեկը տուն չի գնում, մնում ենք այստեղ, ես ձեր հետ, մնալու ենք մինչև առավոտ, մնալու ենք մյուս օրը, մնալու ենք մինչև այդ օր, որ այդ վախկոտ փոքրահոգի վարչապետի աթոռը սպաղեցնող ճղճին քոյությունը փախչի այստեղից, որովհետև Հայաստանը մերն է, Արցախը մերն է։ Եվ ուրեմն բոլորս միասին, միասնություն, բայց